Բարի օր, ժողովուրդ ջան, մենք նորից մեր հարգելի Ավետիք Մելիք Սարգսյանի մոտ ենք։ Ուրեմն ինչ առիթ եղավ, այսօր զանգեց, թե կուզեմ քեզի իր գրած մանագրաֆիան, որ նոր ձեզի ներկայացրել եմ, շատ հետաքրքիր գիրք է, ուրեմն փաստերով, լիքը փաստերի վրա հիմնված, ուրեմն կուզեր ինձ նվեր տար, ես էլ սի առիթը օգտվիմ, հա, բարև ձեզ, պարոն Մելիք Սարգսյան, մի հատ երկու բառով ձեր գիրքը մեր հանդիսատեսին էլ ներկայացրեք, չնայած ես հետո մանրամասն կպատմեմ էլի։ Բարև ձեզ, հարգելի Արտաշես, ճիշտ ասած, երկու բառով գիրքս հնարավոր չէ ներկայացնել, որովհետև շատ բան է, իրա, ուրեմն ընդգրկվածությունը, ընդգրկուն նյութերը շատ-շատ հարուստ են, որովհետև վերաբերվում են Շիրակ աշխարհի։ Իմ այսպես ասած, կարող եմ այս պահին ցույց տալ և հետո փորձենք իրան էլ և մեր համաքաղաքացիներին Մի հատ աբլոշկեն ցույց տվեք, որ տեսնին, հետո ես խոշոր ֆոտոն կդնեմ, հա։ Այո, Շիրակի պատմամշակութային հուշարձանները։ Իմ գիրքն է, ուրեմն որպեսզի հավատաք, որ հեղինակ ես եմ, ես հետևի կողմից, այսպես ասում եմ, это тоже я։ Լովյան։ Ուրեմն սա իմ 10 տարվա գիտական աշխատանքի արդյունքն է, որի համար ես ինքս որպես հեղինակ շատ գոհ եմ, բայց ամենակարևորն է, որ ինչպիսի, ուրեմն, տեղերում, որ գիրքը և նվիրատվել եմ և ուզեցել են, և այսինքն ես նաև իրականացրել եմ ոչ միայն հեղինակային գրքի ստեղծագործական, գիտական ուսումնասիրության հարցը, այլ նաև հանրահռչակմամբ եմ զբաղվել, այսինքն գիրքը առաջին հերթին բաժանել եմ այստեղ Գյումրիում համարյա բոլոր գրադարաններին, ինչքան որ այստեղ կա գիտական հիմնարկներին, Շիրակի պետական համալսարանին և ասեմ նաև Երևան Մատենադարան, Պատմության ինստիտուտ, ուրեմն բոլոր տեսակի, ուրեմն գիտական և այլ մշակութային միջազգային կազմակերպություններ և այլ և այլ, ինչպես նաև ինձ հետ տարել էի Ամերիկա անցյալ տարի և նույնպես նույն ձևի հայկական մշակութային ժառանգությամբ զբաղվող կազմակերպություններին և անհատներին եմ նվիրել։